Կանգ առ մի պահ։ Երևի այս խոսքը հենց քեզ համար է։ Անիմաստ չէ, որ այն հայտնվել է քո էջում։ Աստված լսում է քեզ։ Նա քեզ չի մոռացել։ Պարզապես դու հեռացել ես նրա խոսքից։ Ընկղմվել ես խնդիրների, աշխատանքի և հոգսերի մեջ ու խճճվել դրանց մեջ։ Մի պահ թող բոլոր մտքերդ, բոլոր անհանգստություններդ և ասա ինձ հետ այս խոսքերը։ Սիրելի Տեր Հիսուս, ես գալիս եմ քո առաջ և խնդրում եմ, լսիր իմ աղոթքը, ներիր իմ սխալները և ընդունիր իմ անկեղծ զղջումը։ Օգնիր ինձ անցնել այս բազմաթիվ փորձությունների միջով քո ձեռքը բռնած։ Օգնիր հասկանալ, թե որն է ճշմարտությունը և որն է քո կամքը իմ կյանքի համար։ Ես հավատում եմ, որ քո կամքը բարի է, կատարյալ և սիրով լի։ Դու չես թողնի, որ չարը հաղթի իմ կյանքում։ Ես վստահում եմ քեզ։ Եկ իմ կյանք, զորացրու իմ հավատը և հեռացրու իմ տկարությունը։ Հիսուսի անունով աղոթեցի։ Հայր, Որդի և Սուրբ Հոգի։ Ամեն։ Մի մոռացիր ամեն օր թեկուզ կարճ աղոթք անել։ Կարևոր չէ, թե որքան գեղեցիկ են քո բառերը։ Կարևոր է, որ սիրտդ բաց է և անկեղծ Աստծո առաջ։ Նա ցանկանում է տեսնել քո սիրտը։ Աստված օրհնի քեզ, քո ընտանիքը, քո երեխաներին և քո աշխատանքը։ Փառք և պատիվ ամենակարող Աստծուն, այժմ և հավիտյան։ Թեկուզ մութը գա, ես քեզնով եմ կանգնած։ Քայլերս դողան, դու ձեռքս ես բռնած։ Սրտիս քար է կուտակվել, դու ես քանդում այն։ Կամին էլ